Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, Սոնա Ռուբենյանը սպասում է իր առաջնեկին։ Այս մասին նա պաշտոնապես չի հայտարարում, ոչ մի մեկնաբանություն չի տալիս, շարունակում է ելույթներ ունենալ։ Լայն հագուստների միջոցով էլ փորձում է թաքցնել իր կառուցվածքը։ Օրերս երկջույնին մասնակցել էր Էրիկի հարսանիքին, որի ժամանակ նաև կատարման պեր հանդես եկել։ Սոնայի ներկայացնելիս նշել էին, որ նա ապագա մայրիկ է։ Թերևս սա առաջին դեպքն էր, երբ նա մասսայականորեն թույլ էր տվել խոսել իր հղիության մասին։ Հավելեն, որ Սոնա Ռուբենյանն ու նրա ընտրյալը Էմինը ամուսնացել են 2021 թվականի նոյեմբերի 27-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։